Բարև ձեզ, Տիկին Ադիբեկյան, դուք եւս այսօր ձեր բողոքի ձայնն եք կարծես բարձրացնում։ Ի վերջո, ինչ եք կարծում, հանրությունը սթափվել է, այսօր դուրս կգա պայքարի։ Նախ բողոքի չէ, այլ զայրույթի, որովհետեւ բողոքում են բաները, թշվառները, ես ինձ այնպեսին չեմ համարում, ես ունեմ իրավունք, ես ունեմ կարծիք, ես ունեմ գիտելիք եւ խստորեն, խստիվ զայրացած եմ տիրող իրավիճակով եւ եկել եմ ինձ զայրույթը հայտնել այդ կապակցությամբ, ինչ է միշտ անում։ Ինչ վերաբերվում է արդյոք այսօր կսկսվի կամ այսօր հանրությունը, իհարկե նման բաները մեկ օրվա մեջ չեն արվում եւ պետք է կաթիլ-կաթիլ փորձել այս քարը տաշել, այսինքն յուրաքանչյուր քաղաքացուց, որը համարում է, որ երկրում տիրող է դավաճանական կամ ֆինանսական քաղաքականությունը, այլ ավելի ուժ ու թափ է հավաքում եւ անպատժելիությունից լրիվ փորձրել է իրան, բայց է դուրս գան եւ հայտնել իրենց կարծիքը եւ անհամաձայնությունը այդ ամենի մասին, թե հիմա այսօր 100 հոգի կգա, վաղը 1000, մյուս օրը 10000, դա ընթացք է, որը պետք է սկսվի եւ պետք է ընթանա, եւ վստահ եմ, որ շուտ թե ուշ մենք կհաղթենք։ Վարչապետ անընդհատ ինչ-որ տարածքներ դեռևս անընդհատ ինչ-որ տարածքներ զիջելու համար հող է նախապատրաստում, կարծես թե այնուամենայնիվ չի մտածվում հրաժարական ներկայացնի, տեղը զիջի այլ մեկին, ով կարող է բանակցել, կարող է պայքարել մեր տարածքների համար։ Դուք այս իրավիճակում երբ կտեսնում եք, երբ լսում ենք իշխանությունների դեպքը, ախր մենք պետք է հասկանանք ինչա նշանակում երկ, այսինքն ինչ նոր բանակցությունների, նոր բանակցություններ հնարավոր չեն, որովհետև Փաշինյանը իր քաղաքականությամբ մեզ բերել է փակուղին եւ նոր իշխանությունը չի կարող չեզոքացնել տիրող իրավիճակը եւ օդից բերել նոր իրավիճակ, հա։ Նոր անձը կարող է այս տխուր, այս վատ իրավիճակի մեջից խաղվել Հայաստանի համար մաքսիմալ նպաստավոր, մաքսիմալ շահավետ պայմաններ, բայց հետ բերել այն իրավիճակը, որը տիրում էր մինչև 18 թվականը, իհարկե դա անհնարին է եւ դա մենք պետք է գիտակցենք։